Ժամայեմ լրատվական կայքը ձեր ուշադրությանն է ներկայացնում հայկական մամուլում այսօր լույս տեսած ամենաուշագրավ նյութերի ամփոփը։ Իրատես օրաթերթը գրում է. ասում են, թե Գագիկ Ծառուկյանին ինչ-որ պայմանավորվածությունների արդյունքում հաջողվել է խուսափել իշխանությունների լինչից, մանդատը վայր դնելու պարտավորությունից։ Թերթի աղբյուրների փոխանցմամբ, սակայն, օրվա իշխանությունը չի հանդարտվելու եւ ինչպես մնացած այսպես ասած ձեռնարկները, այս մեկը նույնպես փուլ առ փուլ հասցնելու է եւ մանդատազուրկ է անելու Գագիկ Ծառուկյանին։ Այս պահին էլ Ծառուկյանի 11-ից ավելի օբյեկտներում ստուգումներ են շարունակվում, որոնումները շարունակվում են, տեղեկացրեց թերթի աղբյուրը։ Իդեպ, Գագիկ Ծառուկյանից մանդատը խլելուն Իմ քայլը վերնախավում քննարկումների ժամանակ իշխանական էլիտայի որոշ ներկայացուցիչներ մի շարք պատճառաբանություններով իրենց կատեգորիկ անհամաձայնություն են հայտնել այս հարցի վերաբերյալ, մանրամասները Իրատես օրաթերթի այսօրվա համարում։ Փաստ օրաթերթը գրում է. Փաստի տեղեկություններով առաջիկա ամռան ընթացքում գործադիր իշխանության մի շարք պաշտոնյաներ հրաժեշտ կտան իրենց պաշտոնյաներին։ Խոսքը կառավարության կառուցվածքային փոփոխությունների արդյունքում կրճատումների մասին չէ։ Բանն այն է, որ թերթի աղբյուրների պնդմամբ քիչ չեն այնպիսի պաշտոնյաները, որոնք լինելով պրոֆեսիոնալներ, իշխանափոխությունից հետո համաձայնվել էին աշխատել կամ մնալ աշխատել վարչապետի աշխատակազմում եւ նախարարություններում, սակայն ժամանակի ընթացքում պարզապես հիասթափվել են, համաձայն չլինելով նոր իշխանությունների գործելավոճի եւ մոտեցումների հետ։ Մանրամասները Փաստ օրաթերթի այսօրվա համարում։ Իրատես օրաթերթը գրում է. Հենց Նիկոլ Փաշինյանը մի քանի շաբաթ աչքաթող է անում Իմ քայլը խմբակցության աշխատանքները, այնտեղ իսկական քաոս է սկսվում։ Ամեն մեկը իր գիտացածի չափով փորձում է ինքնադրսևորել։ ՍԴ-ն ցրել, ԲԴԽ-ն լուծարել, քանդ ու քարապ անել ձեռքի տակ ընկած ամեն ինչը, անգամ սեփական կառավարությանը հարվածի տակ դնելով։ Զավեշտալին այն է, որ այս խմբակցության անդամները դեռ չեն հասկացել, որ իրենց դերակատարությունը որն է։ Պահանջում են, որ կառավարությունը փոփոխություններ անի, օրենքներ ներկայացնի, սակայն մոռանում են, որ օրենսդիրը գտնվում է ազգային ժողովում եւ այդ կառույցի հիմնական դերակատարները հենց իրենք պետք է լինեն։ Աբսուրդը հասել է նրան, որ խորհրդարանական երկրում բացարձակ մեծամասնություն ունեցող ուժը սեփական նախաձեռնությամբ ոչինչ անել ունակ չէ։ Միշտ ու ամենուր Նիկոլ Փաշինյանի հրահանգն է պետք, առանց դրա չեն կարող անգամ կես քայլ անել։ Մանրամասները Իրատես օրաթերթի այսօրվա համարում։ Ժամանակ օրաթերթը գրում է. Իմ քայլը խմբակցության падգամավորները պնդում են, որ առաջիկայում հնարավոր է, որ իրենք էլ հանրահավաք կազմակերպեն։ Դրա միակ նպատակը լինելու է ցույց տալ, որ գործող իշխանությունը շարունակում է վայելել հասարակության աջակցությունը եւ ունի հանրային հենարան։ Նման հանրահավաք անցկացնելու խիստ անհրաժեշտություն է առաջացել դատարանների շրջափակումը վարչապետ Նիկոլ Փաշինյանի կոչից հետո, երբ դատարանների մոտ հավաքվել էին ընդամենը 20-30 մարդ, ինչը առիթ է տվել մտածելու, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այլևս կորցրել է հանրային աջակցությունը։ Մանրամասները Ժամանակ օրաթերթի այսօրվա համարում։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աներորդի ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության падգամավոր Հրաչյա Հակոբյանը հրաժարվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամի թեկնածությունից եւ ինքնաբացարկ է ներկայացրել։ Մինչ այդ նկատենք, որ այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության երեկոյան ժամին սկսելու է վարչության անդամների թեկնածությունների քարոզարշավը, որին փաստորեն Հրաչյա Հակոբյանը չի մասնակցելու։ Մանրամասները Ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում։ Հրապարակ օրաթերթը գրում է. Դատավորներին վեթինգի գործընթաց սկսելուց առաջ Իմ քայլը խմբակցությունում ցանկանում են այն գլխից կանխել արտահոսքների հնարավորությունը եւ քննարկումները իրականացնել նեղ կազմով։ Հատ-հատ աշխատում են լրագրողների վրա, հասկանալու համար, թե ով է թիմից արտահոսքներ կազմակերպում։ Գայթակղիչ առաջարկներ են անում միայն թե ասեն, թե որտեղից է ինֆորմացիոն արտահոսքը կազմակերպում։ Նախորդ օրը իրենց փակ նիստի արտահոսքի թեման քննարկվել է նաև խմբի այսպես ասած չաթում։ Եզրակացությունը մեկն է եղել. արտահոսքը թիկունքից հարված է, դավաճանություն։
բայց կարծիք է հնչել, որ ազգային ժողովի հայտնի 334-րդ սենյակում այսպես ասած ժուչոկ է դրված, այնքան մանրամասներ, որովհետև հնարավոր չէր փոխանցել։ Այդ իսկ պատճառով «Իմ քայլը» ֆրակցիայի մյուս փակ նիստը անցկացվելու է Սայաթ Նովայի անժուչոկ գրասենյակում։ Մանրամասները Հրապարակ օրաթերթի այսօրվա համարում։ Վերլուծաբան Արտակ Հակոբյանը գրում է. Եթե Նիկոլ Փաշինյանը վեթինգի գաղափարը կյանքի կոչի, ապա Հայաստանում կարող է հաստատվել ֆաշիստական ռեժիմ։ Շարքային ընթերցողի համար այս գնահատականը կարող է ուռճեցված թվալ, սակայն այս գնահատականների մեջ ոչ մի հուզական գործոն չկա։ Դա է ցույց տալիս նաև այլ երկրների փորձը։ Ինչ է ցույց տալիս հարևան Վրաստանի փորձը։ Այսպես 2003 թվականին Վարդերի հեղափոխությունից 6 ամիս հետո երկրում սկսեցին արմատական փոփոխությունները պետական կառավարման գրեթե բոլոր ոլորտներում։ Ավելի քան 30,000-անոց ոստիկանական համակարգից 13,000 աշխատող հեռացվեց։ Համակարգը մաքրվեց եւ դարձավ Սաակաշվիլիի բարեփոխումների գլխավոր այցեքարտերից մեկը։ 2011-ից հետո մարդիկ տեղեկացան, որ համակարգը կոռուպցիայից մաքրելուց հետո նա զուգահեռ դարձել էր նաև Միխայիլ Սաակաշվիլիի գլխավոր պատժիչ գործիքներից մեկը։ Երկրում փաստացի ֆաշիստական կարգեր հաստատվեցին ոչ թե ոստիկանական համակարգի բարեփոխումներից հետո, այլ դատական համակարգում արմատական փոփոխություններ իրականացնելուց հետո։ Սաակաշվիլին, ինչպես եւ այսօր Նիկոլ Փաշինյանը 2004 թվականի ամռանը ուներ բացարձակ իշխանություն թե գործադիր եւ թե օրենսդիր մարմիններում, բայց որպիսի երկրում հաստատվեն վախի մթնոլորտը, նրան պետք էր իր ձեռքը վերցնել նաեւ դատական համակարգը։ Այդ իսկ պատճառով նա գնաց այս հարցում կտրուկ քայլերի եւ արդյունքում դատական համակարգը ամբողջովին հայտնվեց իր ձեռքերում։ Արդյունքում երկրում ցանկացածին կարելի էր մեղադրանք առաջադրել, լինի դա քաղաքական գործիչ, գործարար, թե շարքային քաղաքացի, դատական համակարգում այդ մեղադրանքները արդեն ֆորմալ դահիճի դեր էին կատարում։ Հասկանալի պատճառներով որպես դիմադրող ինստիտուտ մնացել էին միայն երկրի փաստաբանական համակարգը։ Այստեղ էլ Սաակաշվիլին գնաց կտրուկ քայլերի եւ ավելի քան 2000 փաստաբանի վրա տարբեր քրեական գործեր հարուցվեցին եւ իրենք կալանավորվեցին, որպիսի մնացածները վախենան։ Արդյունքում Վրաստանում սկսեց տիրել 1937 թվականի մթնոլորտը, քանզի բոլորը գիտեին, որ դատարանների միջոցով պաշտպանելու հնարավորություն այլևս չկա։ Անպատժելիության մթնոլորտի հաստատման արդյունքում իշխանությունները սկսեցին տոտալ ձևով խլել գործարարների ունեցվածքը, բիզնեսը։ Պաշտոնական տվյալների համաձայն Միխայիլ Սաակաշվիլիի կառավարման 8 տարիների ընթացքում ավելի քան 36,000 գործարար կորցրեց իր բիզնեսը, իսկ ովքեր դա կամովի չէին տալիս, հայտնվում էին բանտում։ Միխայիլ Սաակաշվիլիի կողմնակիցների տվյալներով այդ ժամանակահատվածում բանտերում հայտնվեցին ավելի քան 200,000 քաղաքացի, ընդդիմության տվյալներով այդ թիվը չափազանց փոքր է։ Ըստ այդ շրջանակների բանտերում հայտնվածների թիվը գերազանցում է 300,000-ը։ Բոլորը, այդ թվում թե Վրաստանի ներսում, թե դրսում, Սաակաշվիլիի դատական բարեփոխումները գնահատում են որպես ձախողված օրինակ։ Ի տարբերություն, ասենք, Ճապոնիայի ոստիկանական համակարգում իրականացված բարեփոխումներին։ Բայց վերադառնանք մեր խնդիրներին։ Փաշինյանի վեթինգի արդյունքում ինչ հետևանքներ կարող են լինել։ Առաջին հայացքից այս քայլը կարող է առողջացնել դատական համակարգը, նամանավանդ, որ բոլորս էլ գիտենք, որ այս համակարգը երբեք առողջ չի եղել։ Ավելին, նորանկախ Հայաստանի պատմության մեջ դատավորները տոտալ կախվածության մեջ էին գործադիր իշխանություններից, լինի դա Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիների ընթացքում, թե հետո։ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակներում էլ դատավորների կախվածությունը չփոխվեց։ Նույնն էլ նաև այսօր, թեև Փաշինյանը ամեն կերպ փորձում է համոզել հակառակը, պարզապես Նիկոլ Փաշինյանը ուզում է, որ դատավորները իրենից ոչ միայն կախյալ վիճակում լինեն, ինչպես որ նախկինների ժամանակ էր, այլ դատարանները իր համար ավելի արմատական քայլերի գնան։ Օրինակ, սկսեն զանգվածային զրկել քաղաքացիներին իրենց ունեցվածքից, անշարժ գույքից եւ այլից։ Իսկ դատավորները նման բանին պատրաստ չեն, այսինքն
Նախկին 3 նախագահների ժամանակ դատարանները կախյալ վիճակ ունեին գործադիրից, սակայն այդ համակարգի միջոցով հնարավոր չէր զանգվածային ռեպրեսիաներ անցկացնել։ Իհարկե, առանձին փուլերում դա կատարվում էր, օրինակ 1996 թվականից և 2008 թվականից հետո, սակայն այն սահմանափակ էր, որոշակի ժամանակներով և պերմանենտ բնույթ չէր կրում, քանզի այդ ժամանակվա իշխանությունները կարճաժամկետ քաղաքական խնդիրներ էին լուծում և ոչ ավելին։ Այսօր փաստացի Նիկոլ Փաշինյանի կողմից փորձ է արվում դնել պերմանենտ բնույթի խնդիրների լուծման հարցը, իսկ դա անխուսափելիորեն բերելու է երկրում փաստացի ֆաշիստական ռեժիմի հաստատմանը։ Եթե վեթինգի գաղափարը կյանքի կոչվի, ապա հաջորդ քայլը ամբողջովին գրպանային դատավորական կազմ ունենալուց հետո կլինի փաստաբանների զանգվածային ձերբակալությունները, որից հետո երկրում կհաստատվի վախի մթնոլորտ։ Զանգվածային ձերբակալությունները կդառնան բնական երևույթ։ Երկրում կարճ ժամանակահատվածում կհաստատվի ֆաշիստական ռեժիմ, երկիրը վերջնականապես կպառակտվի։ Ադրբեջանի կողմից նույնիսկ աննշան ագրեսիան հաջողության կհասնի։ Միայն այդ ժամանակ հանրության մեծ մասը կհասկանա, որ իրեն խաբել են։ Սա է իրականությունը։ Վերլուծաբան Արտակ Հակոբյանը գրում է. ասել, որ երեկվա ՀՅԴ-ի հանրահավաքը մարդաշատ էր, ճիշտ չի լինի։ Մասնակիցների քանակը տատանվում էր 3-ից 4 հազարի տիրույթում։ Ասել, որ այդ հանրահավաքում անհրաժեշտ էներգետիկա կար, նույնպես սխալ է, սակայն արձագանքներից ակնհայտ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանը խիստ անհանգստացած է այն փաստով, որ 1 տարի անց առաջին անգամ քաղաքական ուժը կարողանում է հանրահավաք անցկացնել Ազատության հրապարակում, որն էլ ուղղված է ներկայիս իշխանության դեմ։ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ հանրահավաքը ձևավորում է յուրօրինակ լարվածության դաշտ, և տեխնոլոգիական գրագետ քայլերի դեպքում այն կարող է այլընտրանքային փողոցի ձևավորման համար նոր անհրաժեշտ հարթակ դառնալ։ Ինքը Փաշինյանը նույնպես իր քայլերը սկսեց մի քանի անդամով, հետո այդ մի քանիսը դարձան մի քանի տասնյակ հազար։ Իսկ այսօր երկրում հեղափոխական էյֆորիան ավարտվում է, և մարդիկ սկսում են պահանջել արդյունքներ։ Պետական գործերի փորձ չունեցող Նիկոլ Փաշինյանը այդպես էլ չդարձավ լուրջ պետական գործիչ։ Իրական արդյունքների բացակայության պայմաններում նա ստիպված է լինելու քաղցրության նոխազներ փնտրել։ Ապրիլյան պատերազմի հետ կապված հանձնաժողով ստեղծելու որոշումը հենց այդ շարքից է։ Փաշինյանին քիչ է հետաքրքրում այդ հարցը, և մինչև այսօր նա դրա մասին չէր էլ մտածում, իսկ այսօր, երբ վիճակը վատացել է, հիշել է ապրիլյան պատերազմի խնդիրները, ինչը իր կողմից ցինիզմի և փարիսեության ամենավառ դրսևորումներից մեկն է։ Սակայն որպես առաջին հրատապ քայլ, որպես արագ արձագանք, Փաշինյանը պատրաստվում է սեփական կոնտրհանրահավաքը անցկացնել մայիսի 25-ին, սակայն դա քողարկված է անելու, ստուգելու համար, թե արագ արձագանքման ռեժիմով ինչքան մարդ կարող է հավաքել հրապարակում։ Դրանից հետո իր համար հայտնի կլինի, թե իր իրական փողոցային ռեյտինգը ինչպիսին է։ Սակայն կարծում ենք, որ անկախ մայիսի 25-ի հանրահավաքից նա փորձելու է հավաքել մեծ հանրահավաք արդեն հանրապետության հրապարակում, բնականաբար օգտագործելով ողջ պետական ռեսուրսները, որպեսզի ցույց տա, որ այսպես ասած ժողովրդի մեծամասնությունը դեռ հավատում է իրեն։ Որն է այս ամենի մեջ Նիկոլ Փաշինյանի գլխավոր նպատակը, դրա մասին կներկայացնենք մեր հաջորդ վերլուծություններում։ Պարզապես նշենք, որ Փաշինյանը իր սեփական վարկանիշը, այսպես ասած, վերակենդանացնելու համար պատրաստ է երկիրը գցել նոր, խիստ վտանգավոր ցնցումների մեջ, փորձելով լուծել իր խիստ անձնական և եսասիրական հարցերը, որոնք սակայն Հայաստանի պետական շահերի հետ քիչ առնչություն ունեն։ Սա է իրականությունը։